Երեք երեխաներ ինֆարկտից մահացած տատի հետ մոտ 15 ժամ մնացել են նույն մեքենայում գաղթի ճամփին։ 58 տարեկան կինը մահացել է Ստեփանակերտ Գորիս Խցանված ճանապարհին։ Նա մեկ անգամ սրտի ծանր վիրահատություն էր տարել։ Ընտանիքի բարեկամը հայրուրին պատմել է, որ 44 օրյա պատերազմից հետո Հադրութի շրջանի տող գյուղից բռնի տեղահանվելուց հետո ընտանիքը Ստեփանակերտում էր ապրում։ Մահացած կնոջ Մարմինը այս պահին Գորիսի դիահերձարանում է։ Հարազատները որոշել են նրան հուղարկավորել Արարատի մարզի Սայատնովա գյուղում։ Արցախ-Հայաստան ճանապարհին սա մահվան երկրորդ դեպքն է։ Երեք հայտնի դարձավ, որ 60-ամյա մի տղամարդ է հանկարծամահ եղել։ Հայրասիրտը բաց իրադարձություն տարածավ, 20-ին ինքը տենց իրադարձություն արել է։ Հետո ինքը ասել, որ չգիտեմ, եթե ինֆարկտ է, ճամփին նստած էր, գալիս էին ճամփին, հետո միանգամից ինֆարկտ ուղղել է։ Իրանցել ավտոհանել են, մինչև գոյս իրանցել բերել են, մինչև իրանք հանել են։ Գոնե հերթը առաջ գցել են ձերոնց, թե մնացել են հերթի մեջ այդ դեպքից հետո։ Հա, ինձ չենք հավոր կասարը քիչ պլանալի առաջ գնել, բայց 12 ժամ, 12-15 ժամ իրանց մոտ է։ Այսինքն դին ավտոյի մեջ է եղել այդքան։ Հա, դին իրանց հետ է։ Մինչև իրանք հասել են Գորենտու, ապա ինձ չէ իրանքի վեր են գոյս իրանց Ես ինձ կորիլ չկարի մարդը կորդին հանեին։ Այդ ուղղթա ուղանք է լիակի մերի խկետ, դին իր վեր ապտույի մեջ կարի։ Աստված է, այսինքն այդ կանժոմ է տերեխեքի մոտ տատիկի դինը եղել։ Հա, մանը կամ իր սուտկան մնացել է իրանց